ցավում են, բայց ոստիկանության որոշ աշխատակիցներ խախտում են օրենքի պահանջները, որովհետև կոնկրետ մենք տեսանք ինչպես ֆիզիկական ուշ կիրառեցին Վահագն Չախալյանի եւ էլի մեր գործընկերների նկատմամբ, եւ սա դարձել է արդեն ձեռագիր, որովհետև տվյալ դեպքում եթե նույնիսկ համարենք, որ այստեղ բողոքի ակցիա է, իսկ բողոքի ակցիայի դեպքում կա որոշակի կանոններ. Օրինակ, եթե ինչ-որ մեկը խոչընդոտում է ինչ-որ մի բանի բնականոն գործունեությունը, այստեղ կարգը այսպես է, մոտենում են հավաքի կազմակերպչին, պահանջում են, որ այդ բանը բացառվի, եթե դա չի բացառվում, դրանից հետո գալիս են, երկու անգամ առնվազն բարձրախոսով տեղեկացնում են այդ գործողության համար եւ այդ մարդուն հեռացնում են, ոչ թե բերման են ենթարկում։ Եվ այս պայմաններում մենք բոլորս տեսնում ենք, որ ապօրինի կերպով իր այստեղ ներկայությունը խաղաղ բնույթով պայմանավորված Չախալյան Վահագին հերթական անգամ բերման են ենթարկում։ Մենք հիմա սպասում ենք արտաքին գործերի նախարարության ներկայացին։ Մի կարծացել են, որ գալու է բանը քննարկման։ Մի բան էլ ասեմ ձեզ, ցանկացած քննարկում, որ հիմա տեղի ունենա արտաքին գործերի որևիցե ներկայացի, պետք է լինի ձեր ներկայությամբ, քանի որ Նիկոլ Փաշինյանը դեռևս 2018 թվականին ասում էր, որ Արցախի հարցը, եթե որևիցե մի լուծում ունենա, պետք է քննարկվի ժողովրդի հետ, բայց ինքը իր բունկերում կամ չգիտեմ որ երկրի բունկերում նստած ստորագրեց էր անցյալ տարի նոյեմբերի 9-ին այդ նվաստացուցիչ պայմանագիրը, որը ոչ մի հիմք չուներ, ադրբեջանական զորքերը դավադրաբար կորպուսին դավաճանած ղեկավարությունը ընդհանրապես ներխուժել էր եւ կարողացել էր գրավել 1100 քառակուսի կիլոմետր։ Իսկ Նիկոլ Փաշինյանը մի գրիչի հարվածով հանձնեց շուրջ 6500 քառակուսի կիլոմետր։ Այսպիսի իշխանություն, այսպիսի կառավարություն, այսպիսի աշխատակազմ կարող են գնան Ադրբեջանում եւ Թուրքիայում շատ լավ աշխատեն, իրենց շատ բարձր վարձատրություն կտրամադրեն։ Իսկ նրանք բանել ասեմ, մենք նաեւ ականատես ենք եղել այս տարիների ընթացքում արտաքին գործերի նախարարության բարձրաշան պաշտոնատար անձանց անհամաձայնության վարկագծին։ Մենք հիշում ենք նաեւ այդ հրաժարականները, որոնք եղան, այսինքն մենք հասկացել ենք նաև, որ այս շենքում կան նաև արժանապատիվ դիվանագետներ, որոնք հասկանում են, որ երկրի առջև կան խնդիրներ եւ իրենք իրենց ստորագրությամբ կամ իրենց վարկածով չեն մտել այդ խնդրի ներքո։ Եվ հույս ունենք, որ այստեղ այլի այդպիսի մարդիկ կան, ինչպես բոլոր ոլորտներում, եւ ոստիկանների մեջ, եւ քննիչների, եւ դատախազների, եւ դատավորների, որոնք պատկերացնում են, հստակ հասկանում են, որ մենք այստեղ որ ոդքի ենք անել, դուրս ենք եկել, ոչ մեկս է, ես ինքս երբեք ցուցարար չեմ եղել։ Ես ինքս միշտ մարդու իրավունք եմ պաշտպանել եւ այսօր էլ արդեն ստիպված պաշտպանում եմ իմ ընտանիքի իրավունքները, հասկանալով, որ լուրջ վտանգի տակ ենք բոլորս։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, կարմիր բերետավորները կրկին մոտեցել են ըստ երևույթին, ցանկանում են բերմանի ընդարկել ակցիայի մասնակիցներին, բացաձայնել մեր հարցերը, որոնք կապված են այսօրվա մեր ակցիայի հետ։ Տղեր, լավ եք թիկունքս պահել, շնորհակալություն ձեզանից։ Առաջինը, սահմանազատման եւ սահմանանշման որ քարտեզներով են առաջնորդվում այսօրվա բոլոր բանակցությունները, հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության հռչակագիրը 1951 թվականի Ադրբեջան ընդունել է 1920 թվականի մուսավատական Ադրբեջանի սահմանները։ Այդ սահմանների մեջ երբեք չեն եղել ոչ Նախիջևանը, ոչ Արցախը, ոչ Դաշնային Արցախի մի մասը։ Այսօր Հայաստանի Հանրապետության անողնաշար կառավարությունը եւ անողնաշար արտգործնախարարության ղեկավարությունը գնում են եւ հանձնում են հայկական հողերը ադրբեջանցիներին, թուրքին, որոնք մորթել են մեր զինվորներին։ Երկրորդ, ով է բանակցում, երբ որ մենք բանակցող անձ չունենք, երբ որ մենք սահմանազատման եւ սահմանանշման բոլոր
profesional մասնագետներին ուղարկեցին տուն եւ իրենք փակեցին գեոդեզիայի ինստիտուտը։ Երրորդ, բանակցող անձիկ ինչ հիմք ունեն, ումից են ստացել մանդատ այդ բանակցությունները վարելու եւ դեպի ինչ են գնում, հանձնելու կտոր-կտոր երգիրը, հանձնելու մեր զինվորներին եւ իրենք համագործակցաբար ադրբեջանական ուժերի հետ կրակ են բացում մեր զորքերի վրա։ Հրաման են տալիս մի կողմից, ասում են մենք բանակցություններով ենք լուծելու հարցը եւ զինվորին ասում են մի կրակի, մյուս կողմից ասում են որ գերիները իրենք են հանձնվել։ Այսպիսի գերագույն գլխավոր հրամանատար չակերտավոր մեծ կեղտը քանդում է երգիրը։ Շնորհակալություն։ Ժողովուրդ, ես ոստիկաններն էլ են մերել խելքը, անկախ ամեն ինչից, իրենք առայժմ գործն են անում, իրենք իրենց աշխատանքն են իրականացնում, եթե չիրականացնեն, իրենց աշխատավարձից կտրելու են, հասկանում ենք բոլորս, բայց այնուամենայնիվ նորից եմ ասում, Հայաստանի փրկությունը, մեր ընտանիքների փրկությունը, ավելնոր զոհեր, գերիներ, վիրավորներ, հաշմանդամներ չտալը մեր բոլորի գործն է։ Ով իրեն հայ է համարում, ով իրեն ընտանիքի ծնող է համարում, բոլորի գործն է։ Եվ բոլորը միասին պետք է գան եւ այս հարցը լուծենք։ Տրոյական ձին գտնվում է Հանրապետության հրապարակում, կառավարության շենքում։ Տրոյացիները այդ ձին չայրեցին եւ կորսեցին իրենց երկիրը։ Հիմա պետք է այրել այդ ձին, որպեսզի մենք փրկենք մեր երկիրը։ Հայաստան մանդամասներ, հայտնի քիչ առաջ դերման ենթարկեցի Վահագն Չապալյանին, արդեն մոտ 40 րոպե այստեղ է պահանջում այդ պաշտոնակատարի նախարարին, բայց կարծես թե արդյունք չկա։ Շնորհակալություն, տեսեք, մենք ամբողջությամբ խաղաղ բողոքի ակցիա ենք անում արտաքին գործերի նախարարությունում։ Ինչպես իմ գործընկերները նշեցին, Հայաստանի վարչապետը 2 օր առաջ դեկտեմբերի 8-ին շատ հստակ ասաց, որ ինքը Արցախը հանձնելու է Ադրբեջանին։ Շատ պարզ էր ասաց, մենք կորցրել ենք Արցախը Ադրբեջանի կազմից դուրս որևէ տեսական ու գործնական հնարավորություն։ Դրանից ուրիշ ավելի պարզ ասել այն էր նշանակելու, որ ինքը ասելու է ես տալու եմ Արցախը։ Սա է։ Հիմա մենք եկել ենք արտաքին գործերի նախարարություն, ազատագրական շարժումը շարունակում է իր պայքարը, մենք թույլ չենք տա նախ եւ առաջ որևէ դավաճանական կառավարություն մեր հայրենիքի մի մասը հանձնի Ադրբեջանին։ Եվ արտաքին գործերի նախարարությունից հստակ պահանջում ենք դիրքորոշում, արդյոք կիսում է Նիկոլ Փաշինյանի այդ խոսքերը, թե ոչ։ Սա նաև հնարավորություն կտա հանրության մեջ ավելի ճիշտ կողմնորոշվելու։ Տեսեք, դուք տեսաք, որ ոստիկանությունը տարավ մեր գործընկերներից մի քանիսին, պատճառաբանելով, թե մենք խախտում ենք խաղաղ բողոքի ակցիան։ Եթե պահանջել է, եթե հայտարարել է, որ պահանջում ենք արտաքին գործերի նախարարի նախարարի կամ նրա որևէ ներկայացուցչի մեզ հետ հանդիպումը, եթե խաղաղ բողոքի, ոչ խաղաղ բողոքի ակցիա է, ապա ես չգիտեմ ինչ անում տալ, բայց պարզ երևում է, որ այստեղ ոստիկանությունը հստակ հրահանգ է կատարում, եւ գիտեք, հիմա երբ որ լայվերով նայում ենք, մեր սիրելի հայրենակիցները հարյուրներով, վստահաբար եւ ձեր ուղիղ եթերը հազարներով նայում են, եւ այստեղ տարբեր ուղիղ եթերներով, դուք պատկերացնում եք այդ հազարներով դիտողների ընդամենը մի 100 հոգի գար էստեղ, ոստիկանությունը կարող է իրեն թույլ տալ այսպիսի անօրինություն,
Ոստիկաններն իրենք էլ են լավ հասկանալու, որ ինչպես Նիկոլ Փաշինյանի քաղաքական հայրերից մեկն էր վերջերս ինձ ասում, երբ որ ասում է, դուք այսպես շարունակելով մի 10 տարի հետո ձեր թորները այլևս յան ազգանունը չեն կրին, ասում է, դու որ յան ազգանունն ես կրում, ինչ հաճույք ես տանում դրանից։ Այսինքն այս մարդիկ հայկական ինքնության որևէ գիտակցություն չունեն, եւ ոստիկաններն էլ են դա լավ հասկանում։ Ուղղակի ոստիկանները պետք է նաեւ հասկանան, որ խնդիրը այսօրը չի, բայց դե մենք չենք նեղանում ոստիկաններից, հասկանում ենք, որ վաղը մեկ ուրիշի եկավ իշխանության, մեկ ուրիշին են ծառայելու ոստիկանները։ Ես պարզապես համաչում եմ, որ այո, ուզում եմ հասկանանք, եթե նույնիսկ արտաքին գործերի նախարարը հայտնի նախարարության դիրքորոշումը, դրանից ինչ է փոխվելու, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանը այս 3 տարիներին իջ վարած քաղաքականությամբ ցույց տվեց, որ միանձնյա է կարծես թե որոշում, հա, երկրի ճակատագիրը։ Մենք չպիտի թույլ տանք, որ միանձնյա է։ Մենք անընդհատ պայքարում ենք, որ դա միանձնյա չլինի։ Մենք հիմա արտաքին գործերի նախարարությունը ինչ պիտի ասի, եթե պիտի ասի, որ օրինակի համար, այո, Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասել, մենք իսում ենք, ապա դա նշանակում է, որ պետք է արդեն սկսել Հայաստանում հեղափոխություն, այսինքն ժողովրդական զանգվածներին ոտքի հանել, որովհետև քանի որ Նիկոլ Փաշինյանը հայտնի, կներեք այդ բառի համար, մանիպուլյատոր է, կամ ժողովրդական լեզվով ասած մուտիլովշիկ է, այս մարդը կարող է իր ասած խոսքը ամենատարբեր ձևերով փոխել։ Վաղը կարող է ասել, ես այդպիսի բան չեմ ասել, բայց եթե արտաքին գործերի նախարարությունը պաշտոնապես հայտարարում է, որ այո, ես արտաքին գործերի նախարարությունը կիսում է վարչապետի այդ հակահայկական ապազգային դավաճանական հայտարարությունը, ապա մենք պիտի արդեն ոտքի կանգնենք։ Սա է կարող է ներողություն հարցնել, հա, Արցախի 75%-ը կորցնելուց հետո մոտ 5000 զոհ ունենալու, տան հետ կորածներ, գերիներ, երկիր գլխի վայր շուրտալուց հետո ինչ է ի վերջո պետք է մոտիվացիա լինի, այս ամենից հետո ինչը պետք է մոտիվացիա լինի, որ ժողովուրդը դուրս գա։ Ես չգիտեմ, արդեն մենք էլ ամեն հնարավոր տարբերակ փորձում ենք օգտագործել։ Ձեզ թվում է հեշտ է այսպես ամեն անգամ բերման ենթարկվել, ոստիկանական մեքենաներով տարվել։ Ես ուղղակի չգիտեմ, թե մարդկանց ինչով կարելի է ոտքի հանել։ Մարդիկ շատ-շատերը պարզապես մոլորված են, քնած են, մտածում են, որ սրան գնան, ով գա, սրան գնան, գիտեք, այսպիսի մի խոսք կա, երբ որ Աստված հեռու տպահի բոլորից, երբ որ մարդը քաղցկեղով հիվանդ է լինում, չէ, մարդը չի մտածում, որ մի այնպիսի դեղ խմեմ, որը հետո ինձ նաև վնաս չի տա, մարդը խմում է մի դեղ, որ թեկուզ կարող է իր օրինակ լյարդին վնասի, բայց ինչ է անում, բայց խմում է, որ քաղցկեղից ազատվի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը քաղցկեղ է, եթե մենք պիտի մի դեղ խմենք, եթե մի մարդ գա կամ մարդիկ գան, մի ինչ որ մեկը գա իշխանության, որը չի լինի հրեշտակ, բայց գոնե ավելի լավը կլինի, գոնե մեր հայրենիքը չի հանձնի թշնամուն, ապա պետք է բերել այդ մեկին, պետքա բերել, դա գուցե դուք լինեք, գուցե դուք լինեք ցանկացած մեկը, բայց խնդիրը այս պահին քաղցկեղից ազատվելն է, որովհետև ամեն օր մենք այդ քաղցկեղով նոր այդ քաղցկեղի մետաստազներն են, որոնք թուրքական են, տարածվում են երկրով մեկ, վաղը գեղարքունիքը ավելի են խորանալու, սևանա լիճն են վերցնելու,